Հոկտեմբերի 25-ին Մոսկվա կինոթատրոնը լի էր հանդիսատեսով։ Բոլորը սպասում են ժամանակն է ֆիլմի պրեմիերային։ Ֆիլմի գլխավոր դերակատար պրոդյուսեր Ragtime Production-ի հիմնադիր նախագահ Կամո Ունանյանը իր խոսքում նշեց, որ ֆիլմը կոմերցիոն նպատակ չունի, ասելիքը այլն է։ Ֆիլմում ցուցադրվում է հայի ուժը եւ ոգին։ Սկզբանը մեր նպատակը այն ա եղել, որպեսզի մենք այս ֆիլմով ցույց տանք մեր հայի ուժը, ոգին, եւ ունենանք այնպեսի մի ֆիլմ, որտեղ որ ոչ թե թուրքերն են ջարդում, հա, սպանում հայերին, այլ ընդհակառակը հայերը կարող են իրենց ուժը ցույց տալ եւ ապացուցել բոլոր աշխարհին, որ իրենք հզոր են։ Հոկտեմբերի 25-ից արդեն հանդիսատեսը կարող է բոլոր կինոթատրոններում դիտել ֆիլմը։ Ֆիլմում Անացի Սաքանյանը մարմնավորում է թուրք մարդասպանի դստեր։ Հանդիսատեսին եւ այն մարդկանց, ովքեր որ վաղուց սպասում էին իմ մասնակցությամբ որևէ ֆիլմի դիտմանը, գալ եւ անպայման տեսնել, որովհետեւ ձեր կարծիքը անձամբ ինձ համար շատ կարեւոր է։ Կուզեմ, որ բոլորդ ձեր գնահատական նտակ թե իմ խաղի վերաբերյալ, թե ընդհանուր ֆիլմի հետ կապված։ Ֆիլմի բացասական հերոսին մարմնավորում է վաստակաշատ դերասան Ալեքսանդր Խաչատրյանը։ Եթե լացու կոցի թեմա չի, արժանապատիվ մարդկանց թեմա է, արժանավոր թեմա է եւ մեզ համար շատ ցավոտ թեմա է, բայց եւ ցավն արժանապատվորեն տարվում եւ պատասխան է ցավի։ Բացասական կերպարը բաժին հասել նաեւ Արսեն Լևոնյանին։ Ես շատ բարի մարդ եմ, հիմա չարն եմ խաղացել։ Կարող է մեջս ասենք չարություն լինի, չի բացառվում։ Կուզեմ որ նայեք, որովհետև նորից ու նորից ուզում եմ կրկնեմ։ Ես ուզում եմ որ հայ տղամարդը այդ վրեժի զգացողությունը զգա։ Եթե քեզ նեղացնում են, չպետք է միշտ քրիստոնեավարի վերաբերվես այդ հարցին։ Վրեժ լուծել պետք է, հայ տղամարդը պետք է կարանա վրեժ լուծի։ Ֆիլմում իր ընկերոջ կերպարով հանդես է եկել Նարեկ Պետրոսյանը։ Կարծում եմ շատ հետաքրքիր ֆիլմ է ստացվել ու այն ֆիլմերից է, որի նմանը դեռևս Հայաստանում չկա, վստահ այդ մի մասով կարող եմ ասել։ Ակնկալում եմ, որ մեծ դիտումներ կունենա թե կինոթատրոններում, թե արդեն կինոթատրոններից դուրս հեռուստատեսությամբ եւ համացանցով ու բոլորին կտամ գան նայեն։ Ֆիլմի նկարումները տևել են մոտ 1 տարի եւ ռեժիսորն է Վահե Սայանը։ Ֆիլմի երաժշտության հեղինակն է կոմպոզիտոր Էդմոն Մակարյանը, իսկ սաունդթրեքը ներկայացրել է Նարեկ Պետրոսյանը։ Բայց իմ մոտ սար հակառակն է, լիքը հարցեր որ բոկվել ամեն ինչ, բայց այդ հարցերի մեջ մի քանիսը պարզանաստով, պայքարնակյանքի շունչ էլ հաստատա փաստով, իսկ հանձնվեն նշանակում ամեռնել կամ կյանք կամ մահ կամ բրունց կամ ահու։ Միջև պրեմիերան ստեղծագործական խումբը ներկայացավ բեմում եւ Կամո Ունանյանի գլխավորությամբ հանդիսատեսին մաղթեցին բարի դիտում։ Ժամանակն է, որպեսզի մենք վայելենք, սկսենք սիրել, հարգել, գնահատել եւ ի վերջո նաեւ քննադատել։ Երկար չեմ խոսում ուղղակի ձեր թուրտվությամբ, մի անգամից ուզում եմ բեմ արտագրավել այն անհատներին, այն երևույթներին, ովքեր թիմ ընտանիք դարձած ստեղծեցին ժամանակն է ֆիլմը։ Ձեր ծափարություններից հետո հրավիրում եմ բնահարցը բոլորին, ովքեր որ կապ ունեն ֆիլմի հետ։ Ձեր թուրտությամբ հարգարժան հյուրեր, ես ուզում եմ խոսք տրամադրել պարոն Խաչատրյանին, անհատ երևույթ մեծ արվեստագետ, ձեր ծափարություններից հետո։ Տեղեկացնենք, որ ֆիլմը կարող եք վայելել Մարաքաղաքի բոլոր կինոթատրոններում եւ գնահատել լավագույնների աշխատանքը։ Նախ շնորհավորում եմ Կամո Ունանյանին, այս տեսավ ֆիլմի կապակցությամբ, շատ հաջողված ֆիլմ էր ու ես կցանկանայի, որ նման տիպի ֆիլմերը շատ լինեն ու քանի գնա ավելի որակով լինեն։ Շնորհավորում եմ մեզ բոլորիս։ Այնպես որ այսքանից հետո մնում է հերթական անգամ հանրությանը տեղեկացնենք, որ գրեթե բոլոր կինոթատրոններում կարող եք վայելել ժամանակն է ֆիլմը, ժամանակն է վայելել հաճելի եւ գրագետ ֆիլմ։